Երևանի քաղաքապետարանը ձմռան ընթառաջ նախապատրաստական ակտիվ աշխատանքներ է տանում վերազինելու իր պահոցները։ Արդեն իսկ 25 ջրցան մեքենաներ վերապրոֆիլավորվել են աղցան մեքենաների։ Սկսվել են նաև աղի եւ ավազի պահեստավորման աշխատանքները։ Երևանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ այս մասին զեկուցվեց Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանին։ Աղի եւ ավազի բանկատվալ է։ Ավազի նույնպես։ Այո, կարմիր ավազ։ Նախորդ տարի օգտագործել ենք ավազ։ Այո, որոշակիորեն օգտագործել ենք, այս տարի եւս նախատեսում ենք օգտագործել ոչ ամբողջությամբ, բայց պահեստավորել ենք։ Այսինքն ոչ բոլոր փողոցներում ենք նախատեսում իրականացնել, հատկապես բակային տարածքներում ավելի էֆեկտիվ է, բացի այդ -7 ջերմաստիճանից սառելու դեպքում աղը էֆեկտիվ չէ եւ այդտեղ արդեն կարիք կա ավազի։ Խորհրդակցության ժամանակ անդրադարձ կատարվեց նաև մայրաքաղաքում ավտոբուսային ուղևորափոխադրմանն ու տոմսային համակարգից օգտվելու փոփոխությանը։ Նույնիսկ այս դժվարին պայմաններում մենք մի շաբաթվա ընթացքում մոտավորապես 24 միլիոն դրամի հավելյալ գումար ենք հավաքագրել Երևանի ավտոբուսում։ Ճիշտ է՞մ, ֆիքսեցի թիվը 24 միլիոն 700 հազար։ Միջինացված տոկոսային ինչքան է գալիս։ 3 միլիոն 500 հազար օրական։ 3 միլիոն 500 հազար օրական 30 միլիոնի նկատմամբ, այսինքն 10%-ից մի փոքր ավելին։ Քաղաքապետը հանձնարարեց հաջորդ շաբաթ ներկայացնել, թե Հայաստանում աքսազերծման փուլում գտնվող 171 ավտոբուսներն ու 14 տրոլեյբուսներն ինչ շարժակազմով են աշխատելու։ Ավինյանը շնորհակալություն հայտնեց երևանցիներին տրանսպորտի միասնական համակարգի հարցում ցուցաբերած համբերության համար, թեև քաջ գիտակցում է, որ դա շատ դժվար է։ Այնուամենայնիվ ուզում եմ նաև մենք բոլորս գիտակցենք այդ միասնական տոմսային համակարգի կարևորությունը։ Երևան քաղաքը եւ մասնավորապես Երևանի ավտոբուսը միայն այս տարի 8.5 միլիարդ դրամ դեֆիցիտ է ունեցել պայմանավորված նոր շարժակազմերով, նոր որակի տեխնիկայով եւ այդ տեխնիկայի սպասարկման խնդիրներով, որը որ մոտավորապես միայն այս տարվա բյուջեի տեսանկյունից կազմում են ամբողջ Երևան քաղաքի ընդհանուր Երևան քաղաքի եկամուտների մոտավորապես 15%։ Հաջորդիվ քննարկվեց Ծիծեռնակաբերդի սպորտային համալիրի տարածքում Ալբերտ Ազարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի նոր շենքի վերակառուցման մրցույթի հարցը։ Խնդրում եմ այսքան դետալների մեջ մի մտեք, ուղղակի լուծեք այդ խնդիրը, այն ինչ որ պահանջվում է անել, արեք եւ խնդրում եմ րոպե առաջ մրցույթը հայտարարենք, փողը տվեք, ուրա ֆինանսականը մեր Տիկին Ավետիսյան, փողը տվեք, եթե փող ենք պարտք, եթե պետք է այլ փորձաքննողի ուղարկեք այլ փորձաքննողի, եթե այս փորձաքննողը սեղմ ժամկետներում, շատ սեղմ ժամկետներում համապատասխան փորձաքննությունը կիրականացնի, որպեսզի մենք անցնենք արդեն մրցույթային փուլին, թող ինքը իրականացնի, եթե ոչ, այլ, բայց այս դետալների մեջ ես չեմ կարծում, որ պետքա այս կազմով եւ բոլոր երևանցիներով մտնենք։ Մեզ պետքա օր առաջ այս մրցույթը հայտարարել։ Ընդամենը այդքանը։ Մնացածը արդեն ձեր խնդիրն է, դուք պետքա լուծեք։ Հաջորդ։ Փորձենք։ Չէ, Տիկին Բաբայան, չփորձեք, պետքա լուծեք։ Լուծենք։ Ավինյանի առաջարկով ներկայացվեց նաև Վարդաշենում վթարային վիճակում գտնվող երկու շենքի ճակատագիրը։ Քաղաքապետը նշեց, որ դրանց լուծման համար նախատեսվող գումարը մեծ է, իսկ քաղաքապետարանն իր բյուջեով չի կարողանում լուծել այն։ Վարդաշենի 6-րդ փողոց 66 կոտորակ 1 եւ 68-4 կարգի վթարային շենքերում բնակվում են շուրջ 180 ընտանիքներ։ Նշված ընտանիքների վերաբնակեցման նպատակով համապատասխան բնակելի ֆոնդ քանի օր համայնքը չունի եւ ֆինանսական միջոցներ չունի, դիմել են կառավարության աջակցությանը պետական բյուջեով համապատասխան գումար նախատեսելու հարցում։ Նախնական հաշվարկ են կատարել, անալոգիա կիրառելով Արցախի 4 նրբանցքի վթարայինի բնակիչների մասով, այսինքն բնականի գնման վկայագիր տրամադրելու միջոցով կպահանջվի շուրջ 3.2 միլիարդ դրամ։ Հիմա կառավարության հետ բանակցությունների մեջ ենք, համապատասխան գրություն ենք ուղարկել։ Իրական մամխիթար վիճակում են գտնվում այդ երկու շենքերն էլ եւ ինչ որ մի լուծում պետք է կարողանանք ներդրումային ծրագրով պարզա որ չենք կարող լուծել, բայց ինչ որ մի տրամաբանությամբ մի լուծում պետք է գտնենք այդտեղ։
Փոխարենը Տորքան Գեղարձանի հարակից տարածքի շինաշխատանքներն են ակտիվ ընթացքի մեջ, ներկայում անցկացվում են արտաքին լուսավորության եւ հողի լիցքի բետոնացման աշխատանքներ։ Շատ կարևոր նախագիծ է եւ շատ որակյալ նախագիծ է։ Միգուցե մենք վերանայենք հետիոտնային անցումների հետ կապված, լուծումները, քարովեր լուծումները, ճիշտ եմ հիշում, թե տոմետով էր։ Այնուամենայնիվ այդտեղ կարող ենք դիտարկել որոշ հատվածներում առհասարակ ավազային ինչ-որ լուծումներ մի քիչ ավելի բնական միջավայր ստանալու։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։